Մեր խնդիրը այնպես անելն է, որ առողջապահական համակարգը իսկապես կարողանա սպասարկել բոլոր դրա անհրաժեշտություն ունեցող քաղաքացիներին։ Հիմա մեր խնդիրը, որ մենք ունենք, ամենևին առողջապահական համակարգում չէ, որովհետև այլ առողջապահական համակարգից դուրս է, և խոսքը հակահամաճարակային կանոնների պահպանման վերաբերյալ է, և մեր մոնիտորինգը վերջին օրերի ցույց է տալիս հետևյալը, որ հակահամաճարակային կանոնները զանգվածաբար չեն պահպանվում, ընդ որում ես հիմա արձանագրում եմ, որ այստեղ մենք ունենք առավել մեծ ռիսկի գոտիներ, և պետք է ցավով արձանագրեմ, որ այդ ռիսկի գոտիներից մեկը երեկվա արձանագրությամբ մեր բանկային համակարգն է, և երեկ մենք շատ սերտ աշխատեցինք նաև կենտրոնական բանկի հետ, և որվա ընթացքում կարգավորվեց, բայց այսօր առավոտվանից մենք էլի ստանում ենք տեղեկություններ, որ կանոնները չեն պահվում, ընդ որում խնդիրը հետևյալի մեջ է, մի քիչ եզրային է, որ ոչ թե ներսում գրասենյակների ներսի մասին է, այլ քանի որ թոշակների կամ այլ վճարումների հետ կապված մեծ խոսք է լինում մարդկանց, կա անհրաժեշտություն կառավարելու հերթերը նաև գրասենյակների տարածքներից դուրս։ Եվ երեկ մենք այս թեմայով աշխատել ենք, և պարոն Ջավադյան, պետք է խնդրեմ, որ այդ աշխատեք բանկերի հետ, որպեսզի այդ գործողությունները լինեն ոչ միայն տարածքի ներսում, այլև տարածքից դուրս, և որովհետև սա ըստ էության մեր ամենակարևոր օջախներից մեկն է։